բարի օր հարգելի հետևորդներ, գտնում եմ Սպիտակի դատարանում եւ շատ հետաքրքիր ու զավեշտալի բան պատահեց։ Եկել ենք Վահագ Աբգարյանի հերթական նիստով, բնականաբար մի մասը ժողովրդի չի եկել, բայց հայտնվեց Դատախազ Ենոքյանը զինված զենքով եւ իր օրինական զենքը իր հետ վերցրել է եկել դատական նիստերի դալիճ։ Եթե ես չեմ սխալվում, մենք ունենք կողմերի հավասարություն եւ մրցակցայինը, այսինքն սրանից հետո բոլոր կողմերը, ով գրադով, ով որսորդական հրացանով, ով զենք զինամթերքով, F-ազին գրանատով կարան մտնեն դատարան փաստացի, որպեսզի Տիգրան Ենոքյանը լինեն հավասար պայմաններում։ Սա իհարկե կատակը, բայց ավելի լուրջ ինձ համար անընդունելի է, երբ որ դատախազ դատավորը Տիգին Գզոյանը վերջինի շատ նուրբ զգուշացրեց, որ չի կարելի դատական նիստերի դալիճ զենքով մտնել, ցինիկաբար դատախազ Ենոքյան ասաց, որ ինքը միշտ զենքով է գալիս դատարանների դալիճ, եւ հասավ նրան, որ փաստացի վերջինս չէր դուրս գալիս դատարանի դալիճից, այսինքն դատավորի օրինական պահանջին չէր ենթարկվում, որից հետո դատավոր Գզորանը ստիպված եղավ Արլիսից դատական դեպարտամենտի որոշում իջեցնել և տալ Ենոքյանին, որպեսի կարդա, և նոր դրանից հետո վերջինս էլի չի համաձայնվել առ այս պահ, զենքը հանձնելի պահ, կանթողնել միտը։ Հիմա ժողովուրդ ջան, հասկանալով մեր դատախազների հոգեկան անհավասարակշռությունը, եթե Ենոքյանի մոտ զենք կա, ես իսկ դատարանի դալիճում շատ անապահով եմ զգում, իրականում անապահով եմ զգում, որտեւ մարդիկ, ովքեր գործարքող են, ովքեր բենզինիստներ հովանավորող են, ովքեր դրանց փողը ուտող են, շատ հնարավոր է, որ Ենոքյան ինչ-որ մի պահ այդ զենքը գործածի դուժողի նկատմամբ, պաշտպանյալի մեր նկատմամբ կամ իմ նկատմամբ, հաշվի առնելով դատախազության վերաբերմունքը դեպի ինձ։ Եվ սա Արտուր Դավթյան, այդ զենքը չեք տալիս, դուք երևի այն կարգի եք դաստիարակվել, դուք նաև երևի սեղան մտնելուց, մարդու տուն մտնելուց եք այդ զենքը վերցնում, նույնիսկ հայկական ադատներից, ավանդույթներից գնալու, որ հացը կիսելու զենքով չեն մտնում։ Ես կարծում եմ, դուք դաժե եկեղեցի եք զենքով մտնում, ձեր դատախազի գամերը քաշեք ու ասեք, որ չփորձվի այլևս օրենքը խախտելու զենքով մտնի դատարան, թե չէ մյուս դատական ինստին ես անձամբ զինված եմ գալու։ Շնորհակալություն ուշադրության համար, հաջողի հետևորդներ։